Քոչարյանն արդեն 3 անգամ է Պուտինի հետ հանդիպում է խնդրում, բայց մերժում է ստանում։ Վերջին օրերին իր տված հարցազրույցներում Ռոբերտ Քոչարյանը հայտարարել է, որ եթե Հայաստանում լինեն արտահերտ ընտրություններ, ապա անպայման մասնակցելու է ու իր խոսքերով ասած կրելու է։ Առաջ հայտարարությունով Քոչարյանը փաստացի բացահայտեց իր քաղաքականություն վերադառնալու պլանների մասին, սակայն Քոչարյանը նոր չէ, որ որոշել է վերադառնալ քաղաքականություն։ Վաղուցվանից փնտրում է ճանապարհներ, այդ թվում նաև ակնկալում է ստանալ ՌԴ նախագահ Պուտինի աջակցությունը։ Քոչարյանին մոտ կանգնած մեր հավաստի աղբյուրներից հայտնի դարձավ, որ մարտի 1-ի գործով մեղադրվող Քոչարյանը քաղաքականություն վերադառնալու նպատակով ամեն գնով ցանկանում է հանդիպել Պուտինի հետ, որպեսզի ստանա վերջինիս աջակցությունը, սակայն վերջին ամիսներին Քոչարյանի Պուտինի հետ հանդիպման խնդրանքն արդեն 3 անգամ մերժվել է Կրեմլից։ Առաջին, դեռևս պատերազմի օրերին հայտնեց, որ Արցախի հարցում լուծում ստանալու համար ցանկանում է մեկնել Մոսկվա, ինչինի պատասխան դատախազության միջնորդությամբ Քոչարյանին վերադարձրին վերջինիս հանձնագիրը, սակայն Կրեմլից Պուտինի հետ հանդիպման խնդրանքին մերժում ստանալուց հետո ստիպված հայտարարեց, որ վարակվել է կորոնավիրուսով և չի կարող մեկնել Մոսկվա։ Բնականաբար չէր կարող իլուր աշխարհի հայտարարել, որ Պուտինը մերժել է իր հետ հանդիպման խնդրանքը ու ստիպված հայտարարեց, որ վարակվել է կորոնավիրուսով։ Երկրորդ, Պուտինի հետ հանդիպման երկրորդ փորձը Քոչարյանն արեց 2020 թվականի դեկտեմբեր ամսին, երբ երրորդյա այցով մեկնել էր Մոսկվա, սակայն կրկին անգամ մերժվելուց հետո ստիպված եղավ կեղծ էջերով հայտարարություն տարածել, իբրև թե Պուտինի հետ երկար հեռախոսազրույց է ունեցել, այնինչ ցանկացած խելամիտ մարդու մոտ հարց է առաջանում, թե արդյոք Քոչարյանը չէր կարող Պուտինի հետ հարցազրույց ունենալ Հայաստանից, պարտադիր էր դրա համար հասնել Մոսկվա։ Եվ երրորդ, Պուտինի հետ հանդիպման երրորդ փորձը Քոչարյանն արեց նախորդ շաբաթ Մոսկվա կատարած այցի ժամանակ, որտեղից նաև հարցազրույց տվեց ու հայտարարեց, որ պատրաստվում է վերադառնալ քաղաքականություն, հույս ունենալով, որ գոնե այս կերպ ինտրիգ կմցնի ու կհամոզի Պուտինին ընդունել իրեն, սակայն Քոչարյանի ջանքերն ապարդյուն անցան, Կրեմլից շարունակ մերժեցին Պուտինի հետ հանդիպման Քոչարյանի խնդրանքները։ Ի դեպ, սա առաջին անգամը չէ, որ Քոչարյանը ստերով փորձում է իր մասին առասպել ներկերտել։ Պատերազմի օրերին էլ վերջինիս կողմից ֆինանսավորվող ԶԼՄ-ները սուտ լուրեր տարածեցին, թե իբր Քոչարյանի ջանքերով մեծաքանակ զենք է հասել Հայաստան, բայց մինչև այսօր չտեսանք այդ մեծաքանակ զենքը։ Ակնհայտ է, որ երբեմնի երկրի միակ տղամարդը հրճակված Քոչարյանը դարձել է ռագատկի քար, ով տարատեսակ ստերով փորձում է առասպելներ հյուսել իր մասին։ Հայկ Թորոյանն իր Facebook-յան էջում գրառում է կատարել. Մաֆիոզների աջակիցներ, կարդացեք։ Առնվազն ինձ համար բացարձակ տարօրինակ չեն այն մարդկային երևույթները, որոնք բավականին մեծ կարողություններ ունենալով գովաբանում են Սերժին, Քոչարյանին, դաշնակներին ու դոտ գլխին։ Նման երևույթներին մեղադրել այն բանի համար, թե ինչու են հարգում և աջակցում նշածս մաֆիոզներին, ես կարծում եմ, որ ձեզ համար ևս պարզ է, որ մաֆիոզների հովանավորչությամբ դարձել են միլիոնատերեր և այսօր չեն կարողանում չաջակցել։ Բայց ամբողջ ցավը նա է, որ տեսնում ես մի շարք մարդկային երևույթների, որոնք հացին կակա են ասում, 30-ից 70 տարեկան են ու մինչ օրս էլ ծակ կոշիկներով են և փնթի արտաքինով գոռում են «Քոչարյան հերոս», գովաբանում են Սերժա Քոչարյանական մաֆիային, բայց ամեն անգամ, երբ տանից դուրս են գալիս, իրենց հայելու առաջ հարց չեն տալիս. «Բա լավ, եթե Սերժն ու Քոչողլին այդքան հրաշալի երկիր են ղեկավարել, ինչու եմ ես բոմժի կարգավիճակում, ինչու եմ ես այսօր անգործ և ինչու իմ տարեց ազգականը պատշաճ չափով թոշակչի ստանում և նման միլիոնավոր խնդիրներ»։ Սերժա Քոչարյանական հարգելի աջակիցներ, նաև մի բան խնդրեմ ձեզ, որ տանից դուրս եք գալիս և Երևանում շրջում եք, ապա մի զլացեք և քայլելու ընթացքում ձեր գլուխները աջու ձախ արեք, և բոլոր շքեղ առանձնատները, ռեստորանները, կենտրոնի սրճարանները, բրենդային խանութներին նայեք ու փորձեք հետաքրքրվել, թե դրանք ում են պատկանում։ Եվ եթե դուք զոմբիացած չեք, փորձեք հասկանալ, ինչ միջոցներով են ձեռք բերվել։ Հա, նաև կցանկանամ, որ եթե ձեզ թույլ տան, ապա Երևանի Թումանյան փողոցում գտնվող Ստեֆանո Ռիչի բրենդային խանութ էլ մտնեք և պարզապես նայեք այնտեղ գտնվող հագուստների գները, որը պատկանում է Քոչարյանների ընտանիքին։ Եթե չեմ սխալվում, Քոչարյանները պապական կտակ չեն ունեցել և ոչ մեկ ժառանգություն չի թողել։ Ասեմ նաև, որ այդ խանութում մեկ կոստյումի արժեքը Նիկոլի ողջ տարվա աշխատավարձից և պարգևավճարից թանկ արժե։ Հետ գրություն, շատ կցանկանայի իմանալ, եթե Նիկոլի որդին Աշոտը վաղը փաստացի մի փոքր բիզնես սկսեր, ինչ կասեիք, դուք այնքան եք զոմբիացել, որ ձեր տերերի աչքի գերանը թողած Նիկոլի և իմ քայլի աչքի փշից եք խոսում, քանի որ դուք Քոչին անվանում եք հերոս, Սերժին էլ հիանալի ղեկավար, Դոդին էլ խելացի բարերար, ուստի ծուրը նստեք և դուզը խոսեք, ինչ բարոյական իրավունք ունեք Նիկոլին և իր թիմին մեղադրել որևիցե բանում, առողջ եղեք, մի քիչ էլ մարդ եղեք։ Եվ ՀԴՄ-ները պահանջեք, որ ձեր տատիկները մի օր բարձր թոշակ ստանան։ Պարոն Փաշինյան, դուք
անդադ խուսավնավում եք այն հիմնական հարցին պատասխան տալուց, որովհետև այո, խորհրդանական եւ ոչ միայն խորհրդանական անդիմության տարբեր ինստիտուտների ներկայացուցիչների պահանջը եղել է ձեր հրաժարականը եւ դա շարունակում է այդպեսին մնալ։ Եվ դուք շարունակում եք զբաղեցնել վարչապետի պաշտոնը, բայց շարունակում եք չկարողանալ սպասարկել Հայաստանի Հանրապետության պետական շահերը։ Մասնավորապես քիչ առաջ խոս գնաց նույն Սյունիքով գնացող ճանապարհների մասին, դրանց անվտանգության մասին, որոնց համար մենք լուծում էինք առաջարկել Հայաստանի Հանրապետության այլ տարածքում, որտեղ Ադրբեջանի դիրքերը ավելի առաջ են, քան նույն Սյունիքում ես հնարավորություն կտային անվտանգ ճանապարհ ունենալ, այդ հարցով բանակցություններ արել, որը դուք չկարողացաք։ Հենց այսօր, հենց հիմա Շիրակի մարզում Գյումրի մտնող բոլոր ճանապարհները փակ են անհետ կորածների եւ գերեվարվածների ընտանիքի անդամների կողմից, բայց որևէ արձագանք, որևէ լուսաբանում չկա այս ամենիջին։ Եվ դուք շարունակում եք լինել անկարող այդ մարդկանց հարցադրումներին պատասխաններ տալու, հստակ պատասխաններ։ Այդ մարդիկ նույնիսկ պատրաստվում են այս գիշեր մնալ փողոցները փակ պահել։ Նույնիսկ հաշվի առնելով ձեր քաղաքական ուղին, իշխանության գալու ձեր ճանապարհը, դուք անտեսում եք այն քաղաքացիներին, ովքեր ձեր օրինակով հիմա փողոցը փակելով փորձում են իրենց խնդիրները բարձրացնել։ Մինչև երբ եք պատրաստվում մնալ վարչապետ եւ մինչև երբ եք պատրաստում պետական շահը ստորադասել ձեր պաշտոն ունենալու։ Շնորհակալություն։ Կարոն Գորգիսյան, շնորհակալություն հարցերի համար։ Կարծում եմ սահմանադրությամբ նախատեսված է եւ ընտրական օրենսգրքով նախատեսված է, թե առհասարակ վարչապետը եւ կառավարությունը մինչեւ երբ են իրենց պաշտոններում, եւ կարծում եմ այդ հարցի պատասխանը կարող էր լինել կախված նաև ձեր խմբակցությունից, որովհետև բազմաթիվ անգամներ մեր այն առաջարկներին, որ եթե գտնում է խորհրդարանական ընդդիմությունը, որ կա քաղաքական ճգնաժամ երկրում, եւ այդ քաղաքական ճգնաժամը պետք է լուծել, մենք դրան առաջարկել ենք հստակ մեխանիզմ, ընտրություններ։ Ես չեմ հասկանում, ինչու է այդ գաղափարը այդքան խորթ քաղաքական ընդդիմության համար, որովհետև ընտրությունների միջոցով պետք է ձևավորվի իշխանություն։ Եթե պրոցեսները երևի կրկնվում են անընդհատ, բայց եթե պրոցեսները ինչ որ քաղաքական խմբեր պատկերացնում են, որ սենյակներում պայմանավորվածությունների արդյունքում պետք է ձևավորեն նոր իշխանություն, տենց բան չի լինելու, պարոն Գորգիսյան։ Եկեք ֆիքսենք, վերջնականապես արձանագրենք, որ նման բան թույլ չենք տալու մենք։ Եթե այս երկրում պետք է ձևավորվի իշխանություն, այս երկրում ձևավորվելու է ընտրությունների միջոցով։ Ինչ վերաբերում է ձեր բարձրաձայնած մնացյալ հարցերին, բոլոր հարցերին լինելու են պատասխաններ, բոլոր խնդիրներին լինելու են լուծումներ։ Այո, դժվար են այն հարցերը եւ խնդիրները, որ երկրի առջև ծառացած են։ Այո, միանշանակ ծանրագույն տարի ենք ունեցել 2020 թվականի, բայց ես ձեզ վստահեցնում եմ, միանշանակ եմ ձեզ վստահեցնում, որ հետևանքները միանշանակ վերացվելու են եւ մենք նորից վերադառնալու ենք էլի դրական ճանապարհի վրա։ Ես համոզված եմ դրանում, ու հենց այս կառավարությունը այդ սկիզբը դնելու է։ Շնորհակալություն։ Արձագանք, պարոն Գորգիսյան։ Հաշվի առնելով, որ նույն բանակցություններում պարոն Փաշինյանն է ներկայացնում հարցերը եւ նա կարող է պատասխանել հարցերին, զարմանում եմ, որ դուք եք մտածել ամբյոնին պարոն Ավինյան։ Ինչևէ, ձեր հնչեցրած թեզերին մի քանի բառով անդրադառնամ։ Ձեր առաջին նախադասությունից տպավորություն է ստեղծվում, որ 20 թվականին Հայաստանի Հանրապետությունում ոչ մի արտառոց դեպք տեղի չի ունեցել եւ դուք պատրաստվում եք 5 տարի, ինչպես սահմանադրությամբ նախատեսված է, կառավարել երկիրը, ուտեն ի՞նչ է տեղի ունեցել, որ մի քիչ հայրենիք են կորցրել, մի քիչ մի սերունդ է վերացել։ Ձեր համար կարծես դա ոչ մի նշանակություն չունի, որովհետև ձեր ամբողջ արձագանքը նրա մասին էր, որ դե նորմալ գնում ենք առաջ, էլի։ Ճգնաժամի լուծման մասին մենք միշտ հայտարարել ենք, որ այսօր էլ պատրաստ ենք ընտրություններին։ Եթե դուք պատրաստ եք ընտրություններին, լծակները բոլոր ձեր ձեռքում են։
Պարոն Փաշինյանը հրաժարական է տալիս, ազգային ժողովը չի ընտրում նոր վարչապետ եւ մենք գնում ենք նոր ընտրություններին։ Այստեղ կարծում եմ հերթական անգամ մանիպուլյացիա անել եւ մեզ մեղադրել ինչ որ չարած բաներում տեղին չէ, որովհետեւ մեխանիզմը հստակ է։ Վարչապետը տալիս է հրաժարական, ազգային ժողովը չի ընտրում նոր վարչապետ։ Սենյակային պայմանավորվածությունների մասին պետք է հիշեցնեմ ուղղակի ձեզ սահմանադրությունը, որով իշխանությունը պատկանում է ժողովրդին, ով այն յուրացնում է ընտրությունների միջոցով, իրացնում է ընտրությունների միջոցով, այսինքն ընտրությունները ազգային ժողովի ընտրություններն էին, եւ ազգային ժողովն է միակ ներկայացուցչական մարմինը, եւ այո, ազգային ժողովը կարող է փոխել կառավարություն, վարչապետ, եթե այն չի արդարացնել քաղաքական ուժերի սպասումները, չի կատարել իր ծրագիրը, չի կատարել խոստումները, եւ սա նորմալ է բոլոր խորհրդարանական երկրներում։ Սա ինձ տրագեդիա սարքել կարծում եմ պետք չի, եւ կրկին հանրությանը տարբեր այսպես մոլորությունների մեջ գցել պետք չի, թե ինչ որ մեկը փակսենյակներում ուզում է յուրացնել իշխանությունը իրենց։ Ոչ, այստեղ ներկա բոլոր անձիկ իրացնում են հանրության կողմից, քաղաքացիների կողմից իրենց տրված մանդատները եւ կարող են հարկ եղած դեպքում փոխել կառավարություն, ինչպես դա գրված է մեր սահմանադրության մեջ եւ ինչպես ընդունված է բոլոր խորհրդանական երկրներում։ Շնորհակալ եմ։ Պարոն Գորգիսյան, ձեր կողմից ներկայացված մոտեցումը 17+ կուսակցությունների կողմից ներկայացված մոտեցումները համաձայն նույնական մոտեցում եք առաջարկում, այսինքն դուք առաջարկում եք վարչապետի փոփոխություն։ Մենք մերժում ենք այդ մոտեցումը։ Եվ ասում ենք, եկեք գնանք ընտրությունների, որովհետև ժողովուրդը պետքա որոշի, միգուցե, եթե այնքան խորն է մեր քաղաքական ճգնաժամը, խորը քաղաքական ճգնաժամ ունենք, ընտրությունների միջոցով նոր միջավայր պետքա ձևավորենք քաղաքական։ Դուք մերժել եք դա, փաստացի մերժել եք, պարոն Գորգիսյան, խնդրում եմ, էլի, այն մանիպուլյացիա իրոք պետք չի անել։ Կոնկրետ պարոն Եղիազարյանը ինձ այս առումով հարցը տվեց, դուք ես էլի ասում եմ, եկեք գնանք պայմանավորվենք ընտրությունների վերաբերյալ հայտարարություն անենք միասին, դուք էլի տանում եք, այ դե չէ, գնացեք հրաժարական թողտա վարչապետը, հետո կտենանք։ Վարչապետ բարա, այդ խաղը բարա, ինչա, մենք մեր համար պետք է բանը անենք, այդ փոփոխությունը անենք։ Այ լավ էլի, պարոն Գորգիսյան, ի՞նչ եք խոսում։ Լավ, այս բոլոր խոսակցությունները կարծում եմ արդեն հոգնեցուցիչ են և հասարակության համար էլ են հոգնեցուցիչ։ Եվ կարծում եմ արդեն մենք պետք է շարժվենք այն ճանապարհային քարտեզով, որը վարչապետը հրապարակել է նոյեմբերի 18-ին, դրա ամփոփումից ելնելով էլ նոր խորհրդակցություններ կսկսենք։ Շնորհակալություն։